Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին լրագրողների հետ զրույցում հաստատել է ուկրաինական զորքերի հակահարձակման անցնելու փաստը, հրաժարվելով մանրամասնել, թե որ ուղղություններով և ինչ փուլում են այժմ ընթանում ռազմական գործողությունները։ Նրա խոսքով ուկրաինացի զինվորականները դրական են տրամադրված։ Զելինսկին նաև կոչ է արել չհավատալ ռուսական Telegram ալիքներին և հատկապես Պուտինին։ Հիշեցնենք, որ նախորդին ուկրաինական զորքերի հակահարձակման փաստը հաստատել էր նաև Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինը։ ՆԱՏՕ-ի անդամները կոնսենսուսի չեն հասել Ուկրաինայի անդամակցության հարցում, այդ մասին հայտնում է ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի տեղակալը, տեղեկացրել է ՏԱՍՍ-ը։ Միրչա Չաչաջյանն հայտարարել է, որ ներկա պահին ՆԱՏՕ-ի ներսում կոնսենսուս չեն տեսնում, և ասել է, որ ես կարծում եմ, որ նախագահ Զելինսկին էլ հասկանում է, որ երբ այդքան մեծ և բարդ պատերազմ է ընթանում, ՆԱՏՕ-ին Ուկրաինայի անդամակցության հարցը պետք է հետաձգվի։ Դա չի նշանակում, որ Դաշինքի Վիլնյուսի գագաթնաժողովում չեն ընդունվի որոշումներ, այդ թվում ՆԱՏՕ-Ուկրաինա հանձնաժողովը ՆԱՏՕ-ի խորհուրդ Ուկրաինա մակարդակի բարձրացնելու մասին։ Պարզ է, որ Ուկրաինան այսօր ավելի քան մոտ է ՆԱՏՕ-ին, արևմտյան դեմոկրատիաներին, քան երբևէ, ընդգծել է Ջոանեն։ Վիլնյուսում մեր ղեկավարները հավանություն կտան վերջին 50 տարիների ռազմավարությանը, ռազմական պլանավորման, ՆԱՏՕ ուժերի և հրամանատարության ամենակարևոր փոփոխությանը, ասել է Դաշինքի գլխավոր քարտուղարի տեղակալը։ Առաջին անգամ մեզ մոտ և Ուկրաինայում և Սևծովի գոտում կլինի փոխկապակցված պաշտոնական ռազմավարություն, որը մինչ այժմ երբևէ չենք ունեցել։ Հյուսիսատլանտյան Դաշինքի գագաթնաժողովը տեղի կունենա հուլիսի 11-12-ը Վիլնյուսում։ Ադրբեջանի և Հայաստանի միջև տրանսպորտային հաղորդակցություններին վերահսկողությունը կիրականացվի Ռուսաստանի Դաշնության ԱԴՑ-ն, նշել է Մուստաֆաևը, 2020 թվականի նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարությանը համաձայն քաղաքացիների տրանսպորտային միջոցների և բեռների անարգել երթևեկությունը կազմակերպելու նպատակով վերահսկողությունը իրականացվեն Ռուսաստանի ԱԴՑ սահմանապահ ծառայության մարմինները։ Այս մասին հայտարարել է Ադրբեջանի փոխվարչապետ Շահին Մուստաֆաևը Մոսկվա-Բաքու պարբերականի հետ զրույցում, պատասխանելով այն հարցին, թե արդյոք Ռուսաստանի կողմից վերահսկողություն կիրականացվի Ադրբեջանի Հանրապետության արևմտյան շրջանների և Նախիջևանի Ինքնավար Հանրապետության միջև տրանսպորտային հաղորդակցության նկատմամբ։ Բանակցություններն ընթանում են 2020 թվականի նոյեմբերի 9-ի համատեղ հայտարարության 9-րդ կետի հիման վրա, դրա դրույթների շուտափույթ իրականացման նպատակով։ Նախատեսվում են վերականգնել արկա և նոր տրանսպորտային հաղորդակցություններ, որոնք Նախիջևանի ԱՀՆ կապում են Ադրբեջանի արևմտյան շրջանների հետ, ինչպես նաև տրանսպորտային միջոցների իրականացումը, ասել են նա։ Նա հավելել է, որ այս պահին տեխնիկական մանրամասների համաձայնեցման շուրջ քննարկումներ են ընթանում։ Հունիսի 2-ին Մոսկվայում կայացել է Հարավային Կովկասի տարածաշրջանում հաղորդակցությունների ապաշրջապակման հարցերով եռակողմ աշխատանքային խմբի հերթական նիստը Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի փոխվարչապետերի մասնակցությամբ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարագիր է ներկայացրել։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը հրապարակել է Հայաստանի Հանրապետության վարչապետի 2022 թվականի գույքի, եկամուտների, ծախսերի և շահերի հայտարարագիրը։ Ըստ ներկայացրած հայտարարագրի Նիկոլ Փաշինյանը չունի որևէ շարժական կամ անշարժ գույք, թանկարժեք իրեր։ Փաշինյանը ներկայացրել է միայն դրամական շարժ, բանկերից մեկում նա ունի 3.015.000 դրամ, ավանդ։ Նրա եկամուտը կազմել է միայն նրա աշխատավարձը 12.837.503 դրամ։ Տարբեր բանկային հաշիվների վրա Փաշինյանը տարեվերջին ունեցել է 114.7 դրամ, 27.701.8 դրամ, 3.84 դոլար և 154.562.5 դրամ։ Որպես նախկին գումար հայտարարագրվել է 1800 ԱՄՆ դոլար, որը տարավերջին նվազել է և դարձել 800 ԱՄՆ դոլար և 790.000 դրամ, որը տարավերջին 10.000 դրամով ավելացել է, կազմելով 800.000 դրամ։ Նիկոլ Փաշինյանը մասնակցություն ունի մեկ առևտրային կազմակերպությունում, ի դեմս իր տիկնոջ Աննա Հակոբյանի, որը մեր տապարան ՍՊ-ի 50% բաժնամասի սեփականատերն է ու կազմակերպության տնօրենը 2009 թվականից ի վեր։ Հայ առաքելական եկեղեցին այսօր նշում է կաթողիկե Սուրբ Էջմիածնի հիմնադրման տոնը։
Արարատյան հայրապետական թեմի կայքում նշվում է, որ հայոց եկեղեցու մեծ տոներից մեկն է Սուրբ Գրիգոր Լուսավորիչի տեսիլքով կաթողիկե Սուրբ Էջմիածնի հիմնադրման տոնը։ Պատերազմը արհավիրքա։ Արհավիրքի ժամանակ դու պետք է փորձես ամեն ինչ օգտագործել։ Ինչ էր խանգարում հրավիրել Սեյրան Օհանյանին, Յուրի Խաչատուրովին, որպես Օնի Գասպարյանի խորհուրդ հատուներ։ Որպես խորհրդատու առանց ակնկալի կունենալու, որ անպայման այդ խորհուրդը կիրականացվի։ Բայց բազմափորձ մարդիկ են, չէ՞։ Իսկ Օնի Գասպարյանը ընդամենը 2-3 ամսվա գլխավոր շտաբի պետ։ Իսկ գլխավոր շտաբի պետ լինելը դա խաղ ու պարչի։ Ու հատկապես ռազմական գործողություններ վարելը։ Լավ, ինչ էր խանգարում նույն անփորձ Ջալալ Հարությունյանի մոտ հրավիրել Լևոն Մնացականյանին, Սամվել Կարապետյանին, էլի խորհրդատուի կարգավիճակով, էլի մի արեք ասածները, բայց գոնե ինչ-որ մի բան կարող էիք օգտվել, այլ ոչ թե պատահական մարդկանց, այլ ոչ թե մարդկանց, ովքեր ստեղից գնում էին իբր բարձրագույն պաշտոնյա, և ավտոմատը գնդացրից չտարբերող մարդիկ հայտնվում են այդ կետում։ Ախրսա զավեշ չի, սա հանցագործություն չի, և հետո հեքիաթներ են պատմում, բա Շուշին ինչու էսպես եղավ, Շուշին ինչու էսպես եղավ, միջև այսօր չեմ կարողանում պարզել, թե ով ա եղել Շուշիի պաշտպանության հրամանատարը, ով ա եղել Հադրութի պաշտպանության հրամանատարը, և ընդհանրապես այդ ճակատը ով ա ղեկավարել։ Իհարկե Շուշին հանձնվել է, ես չեմ ասում այսպես կոպիտ ասած, միտումնավոր տվել եմ, բայց Շուշին հանձնվել է։